Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարությունը կտրուկ ավելացրել է ռազմական ոլորտի բյուջեն, մյուս տարվա համար այն հասցնելով գրեթե 530 միլիոն դոլարի։ Կառավարության նախորդ նիստում հաստատված 2019 թվականի պետական բյուջեի նախագծի համաձայն գալիք տարի պաշտպանության նախարարությանը հատկացվելու է 256.4 միլիարդ դրամ, կամ այսօրվա փոխարժեքով 528.7 միլիոն դոլար։ Այս տարվա համեմատ աճը կազմում է 13.6%։ 2018 թվականի պետ բյուջեով պաշտպանության նախարարությանը հատկացված է 225.6 միլիարդ դրամ, կամ այսօրվա փոխարժեքով 468 միլիոն դոլար։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանեսյանին հարցրեցինք, ինչով է պայմանավորված ռազմական բյուջեի նման կտրուկ ավելացումը։ Ռազմական բյուջեի ավելացումը իհարկե պայմանավորված է մեր ավտակության միջոցառումների պլանների իրագործման կարևորությամբ և ավելացումները ուղղվել են պատասխան մեզաման ռազմավարական ուղղություններ։ Հովանեսյանը մանրամասնեց, հավելյալ միջոցներ են հատկացվելու նոր սպառազինության ձեռքբերման։ Կան ուղղություններ, որոնք այսպես ավելի առաջնային են, ըստ էության ավելացումները կհատկացվեն բոլոր ուղղություններին, բայց առաջնահերթություն կտրվի հիմնականում նոր սպառազինությունների բենզինամակերպի ձեռքբերմանը։ Ֆինանսների նախարարության տվյալների համաձայն գալիք տարվա ռազմական բյուջեն երկրորդ ամենամեծն է 2008 թվականից ի վեր։ Միայն 2017 թվականին էր ապրիլյան քարորիա պատերազմի հաջորդ տարում, որ Հայաստանի կառավարությունը ավելի մեծ բյուջե էր հատկացրել ռազմական կարիքների բավարարմանը՝ 609.8 միլիոն դոլար։ Գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանի խոսքով, ռազմական բյուջեի նման ավելացումը վկայում է, թե Նիկոլ Փաշինյանի կառավարությունը որքան է կարևորում անվտանգության ապահովումը։ Եթե նկատել եք, վերջին ժամանակները շատերը ասում են, այ մենք մտահոգված ենք նոր կառավարություն, բավական երիտասարդ, կարողը չեն հասկանում ինչքան կարևոր է անվտանգությունը, ազգի, ժողովրդի եւ պետության։ Այս որոշումով Նիկոլ Փաշինյանը ցույց է տալիս, որ անվտանգությունը այո իր պրիորիտետների նախապատվությունների մեջն է, հենց անվտանգությունը ապահովել եւ Արցախի եւ Հայաստանի։ Ըստ վերլուծաբանի, Հայաստանի ռազմական բյուջեի ավելացումը վկայում է, որ Փաշինյանի կառավարությունը քիչ հավանական է համարում, որ Ղարաբաղյան հիմնախնդրի շուրջ տեսանելի ապագայում կհաջողվի պայմանավորվել Ադրբեջանի հետ։ Հաշվի առնելով այն մրցակցությունը, այլ մրցավազքը ռազմական որը գնում է տարածաշրջանում, պարզա, որ Հայաստանը այո պետք է և ժամանակից զենքի տեսակներ ձեռք բերի և բանակը զարգացնի, դարձնի մի կողմից ավելի տրանսպարենտ, մյուս կողմից ավելի հագեցած զենքի տեսակներով,